Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի մեջ հեքիաթային ծմեր է։ Երեքին քաղաքական գործիչներ ոգեգոչվեցան բանի մեջ։ Ռոհանին Էրդողանին առաջարկել է ժողացեվավորել ընդդեմ Ամերիկա Միացյալ Նահանգներուն։ Մերկելը և Պուտինը Ռուսաստանի մեջ կնարգեն միջին արևելքի իրավիճակը։ Financial Times-ը Հայաստանը նշեր է որպես թիվ 1 զբոսաշրջային ուղղություն 2020 թվականին, ինչու հայերը Սուրբ Ծնունդը կդոնեն հունվարի 6-ին։ 2020 թվականի քալուստը չխանգարեց խստաշունչ ծմրան, որ իր իշխանության դակոբահ է Արևմտյան Հայաստանի ամբողջ տարածքը։ Ջերմակ անապակցությունը հաշչերդով ծածկեր է գրեթե ամբողջ տարածքը, դեղ-դեղ անանցանելի դարձնելով երթևեկը։ Բազմաթիվ բնակավայրեր ամբողջովին գդրված են կենտրոնական շրջաններուն հետ կապեն։ Հատուկ մեքենաներու միջոցով կկատարվին ցույնամաքրման աշխույժ աշխատանքներ ժամ առաջ փանալու համար ճամփաները։ Հակառակ հայաճացած դժվարություններուն գուսականը սպիտակն իր հետ գեղեցկություն և խորհրդավոր մաքրություն կսփռե երկրին, մարդկանց հոգիները լեցնելով հույսի, հավատքի և քալիքի անթև լավադեսության փերկրությամբ, թող բարեփերը լա 2020-ից մեր Արևմտյան Հայաստանի համար։ Սիլոբի մեջ 2016 թվականի հունվար 4-ին սպանված 3 կին քաղաքական գործիչներու հիշատակին համար մոմավարություն կատարվեցավ, բաց երկին խրկելով հիշատակի լապտերներ։ Վանի Էտրեմի շրջանին Վանալիջի ափերուն Թևգարյաջինեն ազատ կուսակցության ղեկավարությամբ տեղի ունեցավ մոմավարությունը սպանված 3 քաղաքական գին գործիչներ՝ Սևետ Էմիրի, Ֆատմա Ույարի և Փաքիզե Նայերի հիշատակի համար։ Իրանի նախագահ Հասան Ռոհանին հերախոսազրույցներ ունեցել է Թուրքիո նախագահ Թայիպի հետ։ Իրանի առաջնորդը Թուրքիո առաջնորդին գոչել է միավորվելու և ընդդիմանալու Միացյալ Նահանգներուն։ Ան նշել է, որ նման համադեղ գործողությունները պետք է գանխեն ամերիկյան իշխանություններու ավելի համարձակ գործողությունները ԻՀԲԳ-ի գեներալ Ղասեմ Սոլեյմանի սպանութենեն ետք։ Թշնամական գործողություններու թեմ մեր լրությունը գրնահանգեցնել ավելի մեծ սանցարցակության թշնամական քայլեր ձեռնարկելու հարցով, նշեր է Ռոհանին։ Ամբողջական հոտվածը հասանելի է մեր գայքեն։ Գերմանիո կանցլեր Անգելա Մերկել հունվարի 11-ին Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հրավերով բացունական այց կկատարեր Ռուսաստան։ Փանակցությունների ընթացքին կքննարկվին միջազգային օրագարկի արգանույթեր, ինչպես Սուրիո, Լիբիո իրավիճակը, միջին արևելքի լարվածությունը, հունվար 3-ին Բաղդադի օդանավակայանի ուղությամբ ԱՄՆ-ի օդային հարվածներու ֆոնին կհայտնեն news.am-ը։ Գնշվի, որ կքննարկվին ուկրաինական հակամարտության ղեկավարումը Մինսկի համաձայնագիրներն ելնելով։ Financial Times-ի զբոսաշրջության մասնակիցները գազմեր են 2020 թվականի ամենախոստանումնալից զբոսաշրջային ուղություններու գլխավոր հնդկիակը, որը առաջին դեղն է Հայաստանը։ Ինչպես կնշի հրադարակչության գայքը, Հայաստանի ուղությամբ ամրագրված դոմսերու քանակը անցյալ տարվա համեմատ աճել է 100%։ Երկրին մեջ կսկսին աշխատել արևմտյան Եվրոպայի հետ կապված առաջին ցածքիներ առաջարկողները՝ Ryanair-ը, Wizz-ը և Air Baltic-ը գծրակրեն չվերթներ իրականացնել, որոնք Երևանը կգաբեն այնպիսի քաղաքներու հետ, ինչպիսիք են Միլանը, Հրոմը, Բերլինը և Վիեննան, գնշեն մասնակետները։ Անոնց կարծիքով Հայաստանի մեջ զբոսաշրջիկներու համար գլխավոր դեսարժան վայրերը միջնադարյան հրաշալի դաջարներն ու եկեղեցիներն են, որոնց մեջ շատերը դեղագայված են քեղադեսիլ սարերու վրա։ Օրինակ, քեղարտի 13-րդ հարու դաջարը փորված է ժայռի մեջ և ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության շինություն կհանդիսանա, ինչպես Հաղբադի և Սանահինի վանքերը։ Գնշվի, որ Երևանն ու Քինիի գործարանները նույնպես կգրավեն զբոսաշրջիկներուն։ Մարդկանց մեծամասնության մոտ զարման կառաջանա, երբ իրենց հայ ընկերները կամ գործընկերները հունվարին կնշեն Սուրբ Ծննդյան օրը։ Սա այսպես է նաև ավելի քան մեկ տասնյակ ուղղափառ քրիստոնեական երկիրներու համար, ինչպիսիք են Ռուսաստանը, Հունաստանը և Ուկրաինան։ Երբ է հայկական Սուրբ Ծնունդը։ Հայ առաքելական եկեղեցին Սուրբ Ծնունդը կդոնե հունվարի 6-ին։ Ինչու՞։ Մինչ քրիստոնեության տարածում արևմտյան Եվրոպայի մեծ ժողովուրդը դեկտեմբերի 25-ին կնշեր հրոմեական անհաղթ արևդոնը։ Արդեն լայն տարածում կդաս դոնին հետ մրցելու փոխարեն եկեղեցին պարզապես որոշեց Սուրբ Ծննդյան դոնը տեղափոխել դեկտեմբերի 25-ին, իսկ հունվարի 6-ը նշել որպես հայտնության օր։ Անգասկաց անհաղթ արև ինքնին դոնն էր, որը ստեղծվել էր ցմերային արևաթարցի կամ փոքր մհեր Միտրայի Ծննդյան նախորդ տոնակատարություններով փոխարինելու համար, բայց Հայաստանի մեջ մասնավորապես ավանդույթ կար նաև նշելու արևաթարցի և փոքր մհեր Միտրայի Ծնունդը, որ ծնածե Վանալիջի ճյուրերեն։ Ուստի հայ քրիստոնյաները ստիպված էին տեղափոխելու Սուրբ Ծնունդը հունվարի 6-ին։ Դեկտեմբերի 25-ին նշվող Սուրբ Ծննդյան առաջին քրանցված դարեթիվը եղած է 336 թվականին հրոմեական Գայսեր Կոստանտին ժամանակ։
Ինչու հայ եկեղեցին կոչվի հայարակելական եկեղեցի։ Հիսուսի երկու առաքյալները՝ Բարտոլոմեոս եւ Սուրբ Թադեոս, առաջին թարուն դարձեցին քրիստոնեությունը Հայաստանի մեջ։ Այս երկու առաքյալներու անունով հայոց եկեղեցիի պաշտոնական անունն է հայ առաքելական եկեղեցին։ Քրիստոնեությունը պետական գրոն հռչակվեցավ 301 թվականին, երբ Հայաստանը դարձավ առաջին երկիրը, որն ընդունեց քրիստոնեությունը որպես պաշտոնական պետական գրոն։ Ուղապար քրիստոնյաները չեն առանձնացած կաթոլիկ եկեղեցին մինչև 1054 թվականը, երբ Սուրբ Ծնունդը տեղափոխվեցավ հունվար։ Այսպիսով որոշ արևելյան ուղապար եկեղեցիներ հարկելով Հուլիան օրացույցը հունվարին գտնեն Սուրբ Ծնունդը։ Որ երկիրները Սուրբ Ծնունդը կնշեն հունվարին՝ Հայաստանը, Ռուսաստանը, Բելարուսը, Եգիպտոսը, Եթովպիան, Վրաստանը, Ղազախիստանը, Մակեդոնիան, Մոլդովան, Չեռնոգորիան, Սերբիան և Ուկրաինան։ Սուրբ Ծննդյան 12 օր։ Անժամանակաշրջան մնա, երբ քրիստոնեական աստվածափանության մեջ կնշվի Քրիստոսի ծնունդը եւ 3 մոգերու քալուստը, անգսկսի դեկտեմբերի 25-ին եւ կավարտվի հունվարի 6-ին։ Որն է աշխարհի ամենահին դաջարը։ Էջմիածնի մայր դաջարը հայ առաքելական եկեղեցիի մայր եկեղեցին է, որ գտնվի Հայաստանի Էջմիածին քաղաքին մեջ։ Ըստ գիտնականներու մեծամասնության, սա առաջին քրիստոնեական դաջարն է, որ կառուցվեր է հին Հայաստանի մեջ եւ կհամարվի քրիստոնեական աշխարհի ամենահինը։ Դաջարը կառուցվեր է 4-րդ դարու սկիզբը 301-ին մինչև 303 թվականը, ավանդույթի համաձայն քրիստոնեական Հայաստանի հովանավոր Սուրբ Գրիգոր Լուսավորիչի միջոցով դրդադ 3-րդ հայոց արքայի գոմե քրիստոնեության որպես պետական գրոն ընդունում են հետո։ Դաջարը 2000 թվականին հրճակվեցավ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության վայր և գահանտիսանա աշխարհի ամենաշատ այցելվող եկեղեցիներեն մեկը։ Մայր դաջարի մուտքին մոտ կգտնվի Սուրբ Քեղարթը, որ հայտնի է նաև որպես Լոնգինուսի Նիզակ։ Ըստ ավանդույթի Սուրբ Քեղարթը հայտնի է որպես Նիզակ, որով խոցեր են Հիսուսին։ Այսօրվա համար նախադեպած ենք այսքանը, հաջորդին ցեզի ներկայացնենք Գոմիդաս Դեր Ողորմիա։ Տեսահոլովական փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։